Հայաստանում կենսաթոշակները 50%-ով բարձրացնելու հնարավորություն կա, վստահ են ՀԱՅԱՔՎ նախաձեռնության անդամները։ Նրանց խոսքով պետական կառույցներին բյուջեից հատկացվող փողերը, այդ թվում վարչապետի պահուստային ֆոնդը կրճատելով, հնարավոր է նվազագույն 36 հազար դրամ թոշակը դարձնել 54 հազար դրամ։ Պետական մարմինների, կառավարման մարմինների ադմինիստրատիվ ծախսերը աճել են 2.5 անգամ, 59 միլիարդից 155 միլիարդ։ Ստորագրահավաք են սկսելու հաջորդ շաբաթվանից, հետո հանրագրով դիմելու են Հայաստանի իշխանություններին, որ զբաղվեն այս հարցով։ Կենսաթոշակները պետք է հավասարվեն գոնե նվազագույն սպառողական զամբյուղին, պնդում են ՀԱՅԱՔՎ-ականները։ Միջին կենսաթոշակի աճը 7 տարիների ընթացքում այս վարչախմբի եղել է 22%։ Այն դեպքում, երբ որ նույնիսկ պաշտոնական վիճակագրությամբ գնաճը այդ նույն ժամանակաշրջանում եղել է 26%։ Ընդ որում սա սպառողական գների աճն է, ըստ էության նա չի արտացոլում, օրինակ են, որ գույքահարկը այդ ընթացքում մի քանի անգամ բարձրացել է եւ դա թոշակառուների վրա հավելյալ բեռ է, որովհետեւ գույքահարկի արժեքը չի մտնում ուղղակի սպառողական գների զամբյուղի հաշվարկի մեջ։ Խայտառակ պատկեր է Հայաստանում նկատում է տնտեսագետ, ՀԱՅԱՔՎ նախաձեռնության վարչության անդամ Հրայր Կամենդատյանը։ Նա համեմատել է մեր թոշակները հարևան պետությունների՝ Վրաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի թոշակների հետ։ Հայաստանում, եթե մենք ունենք 36 հազար դրամ նվազագույն կենսաթոշակ, որը համարժեք 93 դոլար է, ապա Ադրբեջանում այդ թիվը 320 մանաթ է կամ 178 դոլար, Վրաստանում դա մոտ 400 լարի է կամ 148 դոլար, իսկ Թուրքիայում 16,671 լիրա է, որը կազմում է մոտավորապես 505 դոլար։ Եվ ուրեմն սուտ է Նիկոլ Փաշինյանի այն պնդումը, որ հեղափոխությունից հետո քաղաքացին 50%-ով ավելի լավ է ապրում, քան նախկինում։ Այս իշխանությունների կողմից հնարած անհարկի տուրքերով, հարկերով, հարկերի բեռի տակ են մնում մեր քաղաքացիները, նույն այդ հպարտ քաղաքացիները, ընդ որում ավելի շատ այդ բեռի տակ, այդ բեռը ազդում է կենսաթոշակառուների վրա։ Էլ չեմ խոսում տրանսպորտի գների աճի մասին, աղբահանության վճարների մասին, գույքահարկի մասին, 10 անգամ բարձրացել է։ Բոլոր այս ծանրությունը իր մաշկի վրա կրում է մեր թոշակառուն։ Կես միլիոն թոշակառու կա Հայաստանում, որոնցից 380 հազարը ծերության թոշակ է ստանում, ասում է տնտեսագետը, ու ամեն տարի ավելանում է այդ թիվը։ Իսկ կառավարությունը շարունակում է պնդել, որ վերջին 7 տարում 5 անգամ ավելացրել են թոշակը։ Սուտ է, մանիպուլյացիա, վստահեցնում է Կամենդատյանը։ Ուրեմն 19 թվականի հուլիսից թոշակները բարձրացրել են 10%, դա մեկ քայլ։ Երկրորդ հարցը նա է, որ 2022 թվականին 99 հազար շահառուների համար, կենսաթոշակային խմբի համար իրականացվեց 3000 դրամով ընդհանուր ավելացում թոշակի։ Դրանից հետո մոտավորապես 2023 թվականի հունիսի 29-ի բարձրացվեց նվազագույն կենսաթոշակի չափը, դա 31,600 դրամից դարձավ 36,000։ 2025 թվականի հունվարի 9-ին ներդրեցին նոր որոշում, որ այս հետվճարի համակարգը 12%-անոց է դառնում եւ դա գործելու է 1 տարի ժամկետով։ Ստորագրահավաքից հետո, եթե իշխանությունները հանրագիրն անպատասխան թողնեն, հաջորդ տարի համապետական ընտրություններին հենց այդ օրակարգով է մասնակցելու ՀԱՅԱՔՎ նախաձեռնությունը։ Կես միլիոն մարդու կենսաթոշակը 2 տարում 50%-ով ավելացնելու խոստումով։ Էդգար Ղուշչյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։